ընկերներից ակնկալիքներ չկան, գոնե լավ ակնկալիքներ չկան, գոնե ես չունեմ լավ ակնկալիքներ, բազում անգամներ ասել եմ, հիմա էլ կրկնեմ, եթե կա բանակցությունների արկա բովանդակությունը, այսինքն բանակցվում է տարածքների ինչ-որ բանի դիմաց ձևաչափում, ապա որևէ լավ կամ դրական բան Հայաստանը եւ հայկական կողմը ակնկալել չի կարող եւ չպետք է ակնկալի։ Միայն վատը։ Եթե ինչ-որ հրաշքով, ինչ-որ պահի բանակցություններից Հայաստանը դուրս գա եւ պատրաստ լինի մտնելու նոր բանակցությունների մեջ նոր բովանդակությամբ, դա արդեն այլ խնդիր է, կարելի է խոսել։ Բայց արկա ֆորմուլայով եւս մեկ անգամ, 1000-երորդ անգամ կրկնեմ, որ որևէ դրական բան, բացի չափազանց բացասականից, ասել չի կարելի։ Այսօր օրինակ ԵԱՀԿ-ում իսկի խմբի հերթական մշտական դիտարկումն է անցկացվելու, ըստ ձեզ ինչքանով է ԵԱՀԿ-ը Մինսկի խումբը իր առաքելությունը նպատակները կատարում, ինչի համար, որ ի սկզբանե կոչված էր։ Նախ պիտի հասկանանք, ինչու չի ստացվում ԵԱՀԿ-ի մոտ ինչ-որ բան անել, որովհետև կողմերից որևէ մեկը, բացի, ավելի շատ էսպես ասեմ, Հայաստանը պատրաստվում է զիջումների գնալ, բայց Ադրբեջանը չի ընդունում զիջումները, պիտի ասեմ բարեբախտաբար չի ընդունում, եւ շնորհակալություն Ադրբեջանին, որ չի ընդունում Հայաստանի զիջումները։ Ադրբեջանը ընդհանրապես որևէ զիջման չի գնում, հատկապես իրենց մոտ բացակայում է մեզանում արկա կեղծ փող զիջում բառը, որը լիովին կեղծ է տվյալ պարագայի համար, եւ դրա արդյունքում միջնորդ կողմերը չեն կարողանում միջնորդական առաքելությունը լիարժեք կատարել։ Չեմ ուզում շատ խորանալ, դարձյալ վերադառնալ բանակցային փաթեթի բովանդակությանը, բայց այս բովանդակությամբ ունենալու ենք միշտ խնդիրներ, հատկապես հայկական կողմը։ Ադրբեջանական կողմի խնդիրները իրենք իրենց ձեռքով են այդ խնդիրները անում, որովհետև եթե իրենք գնան այս փաթեթով Հայաստանի հետ համաձայնության եւ Հայաստանի հետ կան համաձայնության, ապա իրենք միանշանակ շահելու են, Ադրբեջանը միանշանակ շահելու է։ Ուղղակի իրենք բավական չոր եւ բավական անհերատես են տվյալ հարցում, որ իրենք ուզում են ամբողջ Արցախը միանգամից, ուզում են միանգամից։ Հայկական կողմում պատրաստ են Արցախը զիջել հատվածաբար, հետո էլ Երևանը արդեն դա կհանգեցնի զիջելուն, էլի բազմիցս ասել են, եւ այս զիջելը սկսվում է տարածքները, այսպես կոչված ազատագրված տարածքները, որը մի քանի շաբաթ առաջ զարմանալիորեն պարզեցին, որ ոչ միայն ոչ թե ազատագրված տարածքներ են անգամ, այլ անվտանգության գոտի, ինչեր կհասնենք Երևանի մատույցներին, աշտարակ քաղաքը կդառնա Երևանի անվտանգության գոտի, հետո հարավարևմտյան թաղամասը կենտրոն համայնքի անվտանգության գոտի, եւ այդպես անվտանգության գոտիներ զիջելով կհասնենք երևի կենտրոն համայնքին, դա էլ մի Դա գոնե ինչ-որ մի հատվածի էր վերաբերում, բայց որ 7 շրջան անվտանգության գոտի է, ես չգիտեմ, բավական մեծ նորաբուծություն է ընդհանրապես հայկական քաղաքական միտք։ Կարելի է վերջին հարցազրույցում նախագահը շեշտադրեց 7 շրջանի մասին, նախկինում 5 շրջան էին խոսում, այսինքն հակասությունը ինչպես հասկանանք։ Գիտեմ ինչպես հասկանանք, ինձ չի էլ հետաքրքրում ինչպես հասկանանք, երկու շրջանները դա իհարկե Լաչինը եւ Քելբաջարն են, Խարվաճառը, որոնք Հայաստանի Հանրապետությունը, ոչ թե Հայաստանը, այլ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի մյուս մաս Արցախին կապող հատվածն են, որոնց մասին կա վերապահումներ հայկական կողմում, գոնե լավ է, որ դրանց մասին կա վերապահումներ, թեև իրականում դրանց մասին էլ չկա, փաստացի։ Բայց ինչ չի հետաքրքրում, եթե պիտի հանձնեն, ասենք, Ջաբրայիլը, կամ եթե պիտի հանձնեն Ֆիզուլին կամ Աղդամը, կարող են շատ հանգիստ հանձնել նաև Քելբաջարը, Լաչինը, Ստեփանակերտը, Զանգեզուրը, բացարձակ խնդիր չկա, այսինքն եթե պիտի նրանք հանձնեք, սրանք միևնույնն է հանձնելու եք, ժամանակի խնդիր է։ Չեն հասկանում դա Երևանում եւ խոսում են 5-7, եթե մի շրջան էլ հանձնեն, արդեն ամենևին կարևոր չի, թե ինչ հանձնեցին եւ ինչ են հանձնում, հետո հանձնելու են ամեն ինչ, ինչպես միանգամ հանձնեք, շարունակեք հանձնել։ Իհարկե, հետո հասկացեք, մի անգամ հանձնելով դուր եք բացում արդեն հետագա հանձնումներին, որովհետև իրենց նպատակը չի Ադրբեջանը, վերջին Ալիևի վերջին հարցազրույցը ընդամենը մի քանի օր առաջ, կարծում եմ հետևել եք, որտեղ ասաց, որ հիմա չեն պատրաստում ռազմական ճանապարհով խնդիրը լուծել, հիմա եւ ռազմական ճանապարհով,
բայց իրենք հավատացած են եւ վստահ են, որ մի օր իրենց այսպես կոչված շակերտների մեջ պատմական հայրենիքը, որը ըստ իրենց խոսքերի Հայաստանն է եւ Երևանը եւ այսպես կոչված կեղծ Երևանի խանությունը, որ Ադրբեջանի հետ որևէ կապ չի ունեցել, իրենցն է։ Հիմա պիտի հասկանանք, մենք մնացել ենք 88 թվականի մտածողության մեջ, մենք մտածում ենք, թե հարցը լղիմի մասին է։ Եվ իմիջիայլս բանակցում ենք նաեւ լղիմի շուրջ։ Այսինքն մեր ամբողջ խնդիրը լղիմի հետ է, դրա համար ենք դիտարկում հայկական կողմը դիտարկում ազատագրված տարածքները որպես բուֆերային գոտի, որպես անվտանգության գոտի եւ այլն։ Դրանք ոչ բուֆերային գոտի են, ոչ անվտանգության գոտի են, դրանք Արցախի մաս է։ Հետո ինչ որ լղիմի կազմում չէին, լղիմը խորհրդային տարիներին կազմված կեղծ վարչական միավոր էր ընդամենը, բայց զիջումների պատրաստականությունը կա, որպեսզի խուսափեն պատերազմից, քանի դեռ իշխանության են։ Ընդամենը եւ միայն դրա համար, քանի դեռ իշխանության են, զիջում կանեն եւս մի 5-10 տարի կձգվի, մինչեւ հաջորդ ռազմական հարձակումը կամ մինչեւ հաջորդ քայլը ադրբեջանցիների կամ մինչեւ հաջորդ պահանջը։ Իսկ ինչ հիմքերով եք ասում, որ մենք պատրաստ ենք պատերազմի։ Իսկ ինչ հիմքերով ասեմ, որ պատրաստ չենք։ Այսինքն չունենք բանը։ Մենք երկրը ցույց տվեցին, որ մենք ունենք լավ ոգի մեր զինվորը, բայց երբ որ Իսկանդերով հարվածում են, ոգին հետո ոչ մի բան չի անում։ Նախ իրենք Իսկանդեր չունեն, Իսկանդեր ունեն հայկական կողմում, բայց ասեմ հետեւյալը։ Եկեք մի պահ ենթադրենք, որ հայկական կողմը պատրաստ չի, բանակ չունի։ Ունի միայն աշխարհազոր գյուղացիներն են, որոնք եղաններով եւ չգիտեմ, տարբեր քլունգներով եւ բահերով զինված են։ Ինչ պիտի անենք, եթե պատրաստ չենք։ Հասկանում եք, որ ընտրությունը հայկական կողմում չի։ Հայերի ընտրությունը չի պատերազմ սկսել, թե չսկսել։ Հայերը չեն հարձակվել ադրբեջանցիների վրա։ Ադրբեջանցիները եւ Ադրբեջանը ուզում են ոչնչացնել Հայաստանը եւ հայերին։ Սա մենք չենք հասկանում։ Ուղղակի չենք հասկանում։ Մենք հայկական իմիջիայլս հայկական մենթալիտետի ամենաողբերգական եւ ամենացավալի կողմերից մեկը հետեւյալն է։ Հայերը չեն սիրում լսել տհաճ ճշմարտություն։ Այն ինչ ականջալուր չի, ատում են լսել։ Եվ սկսում են հարցակվել նրանց վրա, ովքեր բարձրաձայնում են դրա մասին։ Իսկ ճշմարտությունն այն է, որ Ադրբեջանը ուղղակի ցեղասպանական գաղափարախոսություն ունի։ Եվ դա շատ ավելի զարգացնում է անընդհատ։ Սերունդ է աճել, որը իրոք հավատացած է, ոչ թե մտածում է, որ կեղծել են, այլ իրոք հավատացած է, որ հայերը աշխարհի ամենավատ արարածներն են, պիտի ոչնչացվեն եւ եկել են իրենց մորթել են, իրենց հողերը գրավել են։ Մա դուք ո՞նց եք այդ սերնդի հետ պատրաստում հաշվի նստել։ Ենթադրենք դուք զենք չունեք, ինչ պիտի անեք, պիտի փախչեք, պատրաստ չեք ենթադրենք։ Չէ՞ որ այլ ընտրանք չկա, պիտի կռվեք։ Իսկ այնպես չի, որ Հայաստանը բանակ չունի։ Այո, բավական մեծ կոռուպցիա եղել է եւ թերևս հիմա էլ կա։ Հուսանք, հավատանք, որ փոփոխություններ կարող են բանակում, բայց դա էլ չի խնդիրը, եղածով կարելի է կռվել։ Եվ ով ասեց, որ պատրաստի եւ ոչ պատրաստի մեջ է խնդիրը։ Տեսեք, ես միշտ այդ օրինակը բերում եմ։ Հիմա Մոսուլի ճակատամարտն է գնում, Մոսուլը Իսլամական պետության ահաբեկիչներից ազատագրելու համար։ Սարսափելի դժվար օպերացիա է, արդեն հազարավոր զոհեր կան Իրաքի կառավարական եւ կառավարական ուժերին դաշնակից, նաեւ շիական, քրդական զորքերի կողմից։ Ինչպես ընկավ Մոսուլը։ Ընդամենը մի քանի 100 Իսլամական պետության մարդիկ, մոտավորապես 200։ Տասնյակ հազարանոց Իրաքյան բանակի զորքերին ուղակի փախստի մատնեց։ Մոտեցան քաղաքին, բանակը փլվեց։ Նույնքերպ ամերիկյան զորքերը, երբ հարձակվեցին Իրաքի վրա 2003 թվականին, Սադամ Հուսեյնի շատ պատրաստված բանակը ուղակի օրերի ընթացքում, 2-3 օրվա ընթացքում փլվեց։ Այսինքն, եթե նայում ենք չափին, զենքին եւ ամեն ինչին, պիտի հայերը ուղակի հիմա արդեն գոյություն ունեցած չլինեին, որովհետեւ մենք անգամ ցեղասպանություն ենք ապրել, մեզ ցեղասպանել են, բայց մենք կանք։ Եվ չափով չի, զենքի քանակով չի, որ դու հաղթում ես։ Իհարկե դրանք շատ կարևոր փաստարկներ եւ հանգամանքներ են, բայց դու պիտի ոգի ունենաս։ Եթե դու ասես, որ մենք պատրաստ չենք, եկեք խուսափենք պատերազմից, պատերազմը շատ ավելի շուտ կգա եւ շատ ավելի կործանալու կլինի քեզ համար։ Վերջապես բանկա, չէ, եթե մեկին անկյուն են դեմ տալիս եւ զինված հարձակում են վրան, մարդը պիտի պայքարի, թե պիտի ասի, ես տեղ չունեմ փախչել, ուրեմն մեռնեմ։ Հիմա մենք նման ընտրության առջև ենք, պիտի մեռնենք, թե պիտի պայքարենք։ Եկեք հասկանանք, այստեղից արդեն հետևություններ անենք։ Եթե որոշել ենք ազգովի մահանալ, խնդիր չկա, դա նույնպես լուծում է։